առողջապահության նախարարը վերջերս հայտարարել է, որ եթե մարդիկ չունեն պատվաստումներ, ամիսը 2 անգամ պետք է իրանք իրանց հաշվին ՊՇՌ տեստ անցնեն, այսինքն 15-16000 դրամ, այսինքն ցանկացած մարդ ամիսը 30000 պետք է տալ ՊՇՌ տեստին։ Նախ սկսենք նրանից, որ եթե դա պարտադրողական է ու կառավարության կողմից ինչ որ մի ծրագիր պետք է մշակվել, որ դա ինչ որ չգիտեմ որոշակի չափով կամ պետությունը մեկը ինքը վճարեր, մյուսը բնակիչը կամ տվյալ մարդը կամ չգիտեմ ոնց պետք է լինի։ Դիտեմ շատ երկրներում դա անվճար է։ Այո, շատ երկրներում անվճար է։ Գոյություն ունեն պոլիկլինիկ ծառայություններ, որտեղ մարդիկ պետք է օրենքով գնային դա անվճար անցնեին։ Եվ երկրորդ հարցը, շատ ավելի կարևոր, կապված ՊՇՌ տեստերի հետ։ Ես այդ տեստերին չեմ վստահում, չեմ հավատում, որովհետև կարծեմ թե եթերից դուրս ես ձեզ պատմել եմ մի քանի դեպքեր։ Այս վերջերս ես մի քանի ընտանիքների հետ եմ շփվել, ու մոտ որ եղել են հետևյալ խնդիրները։ Ընտանիքը, որը 4-5 հոգանոց ընտանիքա, հայրը, մայրը, 2-3 երեխաները, Ամերիկայի Միացյալ Նահանգներից եկած, մարդիկ Pfizer պատվաստանյութով պատվաստված եկել են այստեղ, որոշակի ժամանակ այստեղ են անցկացնում, արդեն պիտի գնան, ՊՇՌ տեստ են հանձնում, որ օրենքով պետք է չհանձնեն 14 օր հետո, պատվաստումից մարդիկ կարան չհանձնեն, բանի, ԱՀԿ-ի պրոտոկոլով իրանք ունեն նաև չհանձնել, որտեղ իրանք պատվաստված են։ Մարդիկ գնում են թեստը հանձնում են մեկ էլ առանց կլինիկայի, առանց որևէ ախտանիշների, տան ամենափոքր անդամի մոտ հայտնաբերում են կորոնավիրուս։ Եվ թռիչքից 2 ժամ առաջ նախարարությունը SMS-ը 2 ժամ մի քիչ պատասխանում է, 5-6 ժամ առաջ նախարարությունը տվյալ մարդու հեռախոսին SMS-ը ուղարկում, գիտեք ձեր մոտ հայտնաբերվել է կորոնավիրուս, 14 օր + 7 օր ինքնա մեկուսացել։ Նպատակը ի՞նչ են անում։ Նպատակը, այսինքն, այդ ամբողջ ընտանիքը բնական է անչափած երեխային մենակ չի թողնելու, ծնողներից մեկը կմնա իրանց, առնվազն գոնե մեկը կամ եթե ոչ ամբողջ ընտանիքը, 2 հոգու տոմս կորում է, այդ որ ասում են, որ ինչ-որ տոմսերը վերականգնում են, չգիտեմ ինչեր են անում, նման բան գոյություն չունի։ 14+7, 21 օր այդ մարդիկ անցկացնում են Հայաստանի Հանրապետությունում, 21 օր գումար են ծախսում, չգիտեմ ինչեր են անում, ինչեր են անում, գումարած նորից հետավյա տոմսերը առնում են, գումարած նորից ՊՇՌ տեստ են հանձնում, որովհետև մարդիկ կան, որ չեն հավատում այդ ՊՇՌ տեստերին, գնում են այստեղ այնտեղ միատել են հանձնում, համոզեն կորոնա ունեն թե չէ, որտեղ առանց ախտանիշների 12 տարեկան երեխային գրել են ՊՇՌ, կորոնավիրուս ունի ՊՇՌ տեստով, բայց մարդը Pfizer-ը պատվաստած նորմալ եկել է, ոչ մի խնդիր չունի։ Հասկանում եք, այդ ամենը դուրս է գալ, ինչ որ մի հատ բլեֆ է, մեծ բլեֆ, դուրս է գալի կորոնա բլեֆի ամենալավ սպառողը այսօր ՀՀ հպարտ քաղաքացինը։ Սենց չի կարա երկար շարունակվի։ Այդ ամենին գումարած հիմա պարտադրում են բոլորին պատվաստել։ Պատվաստում են բոլորին անխտիր, պատվաստում են, հիմա եկեք գնանք ցանկացածս որևէ մի մոլի մեջ, մտնենք այն կետերը, որտեղ պատվաստում են մարդկան։ Ուղղակի դիմենք, ասենք բարև ձեզ, եկել ենք պատվաստել։ Շատ հետաքրքիր այն, որևէ մեկը կհարցնի, ունեք քրոնիկ հիվանդություն թե չունեք, ունեք որևէ պրոբլեմ թե չունեք, որևէ մեկը ինձ ինչ որ մի ձևի անամնես կհավաքի ինձանից, ինչ-որ խնդիր ունեմ թե չունեմ, հակացություններ ունեմ թե չունեմ, չէ, մարդիկ շատ ուրախ երջանին կվերցնեն, կպատվաստեն։ Ես միայն մարդկան չեմ մեղադրում տվյալ պարագայում, մի քիչ առաջ ասեցի, ես նաև մեր բժիշկներին եմ մեղադրում, ինչի ես իմ նման մի քանիսը, բժիշկներ կարողան մենք այս մասին խոսել, իրանք չեն կարողանում, իրանք էլ ապստամբեն ես ամենի դեմ, ցանկացած բժիշկ գիտի, որ ցանկացած պատվաստանյութ 5-10 տարի պետք է տեստավորման փուլ անցնի, մինիմում 5, մաքսիմում 10-15 տարի, առանց թեստավորման փուլ անցնելու մեր վրա են թեստավորում, հասկանում եք, տարիներ առաջ, երբ որ նոր հայտնաբերել էին պոլիոմիելիտի վակցինան, իրանք թեստավորեցին հնդիկների վրա, Հնդկաստանում, դրա համար Հնդկաստանում մի ժամանակ կար, որ բավականին շատ ինվալիդ երեխեք կային, հիմա մենք չենք կարող ասել այս պատվաստումներից 3 տարի հետո, 5 տարի հետո կամ մի տարի հետո, թե մենք ինչ խնդիր կունենանք մեր բնակչությանը, դարձել են փորձաճակարներ մենք, պատոպոտնեի կրոնիկի արմյանի, այդ վիճակում ենք մենք դարել, հասկանում ենք, ու այս ամենի դեմ լռում է բժշկական հանրությունը, չգիտեմ ինչի, գումարած, որ մարդկանց մեծամասնությունը չի հասկանում, թե ես ինչա կատարվում,
Հա, հասկանում եմ, պարտադրում են, ասում են, պարգևա վճար չեք ստանա, հասկանում եմ, պետական ռեսուրս են օգտագործում, չեք աշխատի, այս չեք անի, այն չեք անի, բայց ինչ որ մի ձև պետք է մշակել, ես կոչ եմ անում եւ իրավաբաններին, եւ փաստաբաններին, եւ այն բոլոր բժիշկներին, ովքեր այս ամեն ինչում հասկանում են, գոնե ինչ որ 1% կամ ամբողջն են հասկանում, բայց ուզում են ձայն հանել, չեն կարողանում, եկեք մի հատ ինչ որ խումբ, փաստաբանական մի խումբ հավաքենք, եկեք այս ամենի դեմ պայքարենք, վերջապես ինչ արեցին, 5000 հոգի պատերազմում կոտորեցին, չգիտեմ քանի մի 5000-ից ավել կորոնայով կոտորեցին, հիմա եւս մի քանիսին կիսաինվալիդ կթողնենք այս պատվաստումներով, այս ՊՇՌ տեստերով կեսին էլ սոված կթողնեն, բա հետո չնայած երևի ճիշտն էլ սա է, ամեն դեպքում Նիկոլը հողերը հանձնում է, տեղ չենք ունենալու ապրելու։ Այլ ինչ կարող եմ ասել։ Եվ նաև տեսեք, որ նրանք ովքեր որ պատվաստվել են, անգամ այդ պարագայում էլ եթե դուրս են գալիս, նորից պահանջվում է, որպեսզի գնան տեստ հանձնեն, այսինքն այդ 30,000 դրամը գնալ եւ գալ, վերցնել, տեսեք ինչ աղրելի գումարի մասին է խոսքը։ Նայեք, ընդ որում հիմա նոր սկսեցին աղմուկ բարձրացնել, ես ինքս էլ այս շրջանում եմ, մի քանի անգամ գնացել եւ եկել եմ, եւ բացարձակ պատասխան չի գալիս, այսինքն միայն իրենց ոնց որ խնդիրն է, կեզանից այդ 10,000 դրամը վերցնեն, գնալ դա է, որ ընդամենը կորոնա բլեֆի։ Չէ, գնալուց տալիս են, որտեղ դա պիտի ներկայացնես, իսկ գալուց որ տալիս ես չի գալիս։ Ընդ իմ ասածը դա է, որ կորոնա բլեֆի լավագույն սպառողը դարել եք մենք ՀՀ քաղաքացիներ։ Օթանավակայանում ասում են, ես հստակ չգիտեմ, ըստ օթում պատտվող լուրերի, կան լաբորատորիաներ, որ 30,000 դրամով են ինչ-որ ՊՇՌ տեստերը անձնում, արագի մեջ չգիտեմ ինչ ինչ է։ Չէ, հասկանում եք, այդ ամենը աբսուրդ է։ Այս աբսուրդից դուրս գալը պետք է, ես չգիտեմ, քանի կա այս կառավարությունը, միգուցե մենք երկար մնանք այս աբսուրդի մեջ, բայց ամեն դեպքում կարելի է այս աբսուրդի դեմ, գոնե այս աբսուրդի դեմ, գոնե ինչը կախված է մեր կյանքից, մեր առողջությունից, գոնե այս աբսուրդի դեմ է պետք պայքարել։ Հա լավ, հասկացանք այս ամենը, ես չգիտեմ, հասկանում եք, դուք ասում եք, այո, ՊՇՌ տեստերը ամիսը 2 անգամ, այո, ասում եք վակցինա, նորից ասեմ, ընտանիքներ կա, դա մի հատ կա ընտանիքը չէ, էլի եւս ընտանիքներ կան, որ տղա երեխան, որը նախա զորակոչային տարիքում են, բոլոր տղա երեխաներն նախա զորակոչային տարիքի, ասեմ ձեզ օֆիցիալ 90%-ին դնում են դրական բան, պատասխան են տալի, որ ունեն կորոնա, 90% նախա զորակոչային տղա երեխաներին տալիս են դրական պատասխան, չգիտեմ ես սա ինչ է, բայց ամեն դեպքում էս ամենի դեմ պայքարել է պետք, ուրի այլ ընտրանք մենք չունենք, նորից եմ կոչանում եւ բժիշկներին, եւ փաստաբաններին, եւ մտահոգ մարդկանց, եկեք հավաքվենք, մի հատ ինչ-որ խումբ ստեղծենք, եկեք մի հատ, թեկուզ թող դա լինի գիտական աշխատանք, ես դրանից չեմ զլանում եւ ես պատրաստ եմ շաբաթը 7 օր 24 ժամ գիշեր ցերեկ աշխատել հանուն մեր ազգի բարօրության, եկեք հավաքվենք, հասկանանք ինչ ա լինելու սրա վերջը։